Ռեսուրս կենտրոնները մասնավորապես մարզային եւ նրանցում ներգրավված մարդիկ պետք է ունենան բավարար ներուժ՝ իրականացնելու համայնքային բյուջեների ուսումնասիրությունը։ Մարդիկ պետք է հասկանան, ինչ հերենից ներկայացնում համայնքային պարզեցված բյուջեն եւ ինչպես կարող են կիրառել դա իրենց հետագա ծրագրերում։ Նշում է Մեղրու կանանց ռեսուրս կենտրոնի հիմնադիր խորհրդի անդամ Նվարդ Խաչատրյանը. Տեղական ռեսուրսները պետք է լինեն այնպիսին, որ ունենան կարողություններ ծրագրային հետագա մոնիտորինգների իրականացնելու համար, լինեն ներգրավված հենց բյուջետավորման սկզբի գործընթացներից մինչև ծախսերը։ Կապանի կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարն իր խոսքում նշեց, որ մարզ կենտրոնում քաղաքական հասարակական կազմակերպությունները բավականին պասիվ են, իսկ ահա ծրագիրը նրանց ակտիվանալու հնարավորություն կտա։ Կոնկրետ այս ծրագրի շրջանակներում մեզ դա անհրաժեշտ է նրա համար, որ մենք կանանց եւ երեխաների շահերի պաշտպանության ուղղված ծրագրեր մշակվի եւ ներդրվի, նախապես ներդրվի տիմ մարմինների բյուջեների մեջ, համապատասխան կառույցների գործառույթների մեջ։ Համայնքային բյուջեներում թափանցիկության խնդիր կա։ Տնտեսագետ Արմեն Ղազարյան առաջարկեց առաջին հերթին հենց դրա վրա ուշադրություն դարձնել։ Ինչո՞ւ ծրագիր իրականացի, որ ի սկզբանե այն թվերը, որոնք արդեն հայտնի են, իրանց այնպեսի վիճակի բերել, որ հնարավոր լինի դա կարդալ ու հասկանալ, թե այդ թվերը հետո ինչա կանած։ Առաջիկայում ծրագրում ներգրավվածները կմասնակցեն դասընթացների։